Технологияները հանուն կրթության, Յուքոմ ընկերության և դասավանդիր Հայաստան հիմնադրամի համատեղ ծրագիրն է։ Կոշի միջնակարգ դպրոցում Արմատ ինժեներական լաբորատորիայի և Հարևան Լեռնարոտի դպրոցի աշակերտների համար Յուքոմի համահիմնադիր Հայկ Եսայանը տեխնիկական ուղղվածության բաց դաս է վարել։ Ուզեցի ներկայացնել երեխաներին, թե աշխարհը ուր է շարժվում, և որպեսզի երեխաները իրենց որպես օգտատեր չտեսնեն վաղվա կյանքում, այլ իրականում ստեղծող տեսնեն ու իրականում ընտրության առաջ որ կանգնելու են մասնագիտացման, ճիշտ մասնագիտացում ընտրեն։ Վստահ է, եթե երեխաներին այսօր չաջակցեն կողմնորոշվելու հարցում, վաղը վերացող մասնագիտություններ ընտրելով չեն կարողանա արժեքավոր բան ստեղծել։ Դասավանդիր Հայաստանի հիմնադիրը կարևորեց նման նախաձեռնությունների դերը երկրում IT ոլորտի զարգացման գործում։ Մենք անդադ խոսում ենք նրա մասին, որ Հայաստանը կդառնա, չգիտեմ, ինտերնետի, հա, տեխնոլոգիաների կենտրոն։ Եթե մենք իսկապես ուզում ենք, որ դա լինի, մենք չենք կարող ուղղակի դրա մասին խոսել, մենք պետք է սկսենք դպրոցից։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության և Յուքոմի գործակցության հուշագրի համաձայն Յուքոմը ներդրումներ է անում Արմատ ինժեներական լաբորատորիաներ բացելու համար։ Շուրջ 70 լաբորատորիա 9 մարզում։ Ծրագրային միջոցներ ձեռք բերելիս էլ նախապատվությունը տալու են տեղական արտադրողին։ Լարա Հակոբյան, Լուրեր։